Տորոնտոյի հայգետրոնի գողմե Փարիլույս սիրելիներ, հայ հորիզոն հերադեսիլի հայդակիրը կարելի է թիդել ամեն շաբաթ օրերը առավոտյան ժամը 9:10։ Նույն հայդակրի գրնությունը կարելի է թիդել գիրագի օրերը առավոտյան ժամը 7:08 եւ երեքշաբթի օրերը կեսօրվա ժամը 12:01։ Կարելի է նաեւ բոլոր հայդակրերը թիդել այցելելով YouTube նոր հայ հորիզոն channel-ը։ Այսօրվա մեր հայդակիրը լուրերու բաժին պիտի չունենա, քանի որ թեյպը ամբողջությամբ նվիրված է Հոմի Բաբայան մանկաբարձի, Կոլոլյան նախագծարանի եւ երկրորդական վարժարանի թելոթոն 2016-ին, ուրեմն գանցնենք հայդակրի կորզացրության։ Հայօգնության միության, մանկամսուրի, Բաբայան մանկաբարձի, Կոլոլյան նախագծարանի եւ երկրորդականի աշակերտության եւ անձնագազմի անունով հաճույք ունեմ ողջունելու այսօր ձեզ սիրելի հայրենագիտներ։ Ինչպես միշտ այս տարի եւս պիտի սկսենք մեր տարեկան հերոստարշավ թելեթոնը։ Այսօր եւ կալ շաբաթ պիտի բանանք ձեզ համար մեր վարժարանի դռները, հրավիրենք ձեզ մեր դասարաններու ներս, որ ականատեսը լակ մեր դասերուն, մեր պտույտներուն, մեր հանդեսներուն, մեր առօրյային։ Սիրելիներ, գաղտնիք չէ, որ վերջի տարիներուն մեր դպրոցը վերելք կապրի։ Այսօր եւ կալ շաբաթ պիտի լսեք մեր հաջողություններու մասին։ Աշակերտության թիվը աճած է։ Նվաճումներ ունենք ինչպես ուսումնական, այնպես էլ մարզական ոլորտներում։ Ես անոր մասին պիտի չանդրադառնամ։ Միայն իխորոտ սրտի կուզեմ շնորհակալություն հայտնել մեր վարժարանի ամեն բարերարներուն, իրենց նյութական եւ բարոյական օժանդակության համար։ Վստահ եմ, որ մենք ամենս միասնաբար պիտի շարունակենք մեր աշխատանքը, մեր նոր սերունդներու համար, մեր երիտասարդության համար, մեր ազգի համար։ Շնորհակալություն։ Փարիլույս անունը Սերիկ Պետրոսյան է եւ ես Հոմի Բաբայան մանկաբարձի, Կոլոլյան նախագծարանի եւ երկրորդական վարժարանի 8-րդ դասարանի աշակերտ եմ։ Եվ ես Անի Խաչատրյան նաեւ 8-րդ դասարանի աշակերտուհի եմ։ Սիրելի Տորոնտոյի, Հարավային Օնտարիոյի եւ Մոնտրեալի հերոստատիտողներ, այսօր ցեզի պիտի ներկայացնենք թելեթոնի 9-րդ տարվա հանքանակության առաջին շաբթվա հետաքրքիրը։
Ամեն առավոտ ծնողները կհանձնեն իրենց զավակները հոգատար ուսուցիչներու խնամքին, ուր աշակերտները կսկսին իրենց առօրյան մարզանքով, խաղով, աղոթքով, երգելով եւ ցերային աշխատանքներով։ Ծանոթանանք իրենց առօրյային։ Ավելի լավ է դալ, քան տեստանալ, ճիշտ չէ։ Հիմա հասկացաք ծնունդի դոնին իմաստը, իմ մեկնելու ժամը եղավ։ Ով բարի հրեշտակ երթաս բարով։ Շատ շնորհակալ եմ, բարի հրեշտակ, և շարունակել օգնել մեր ունեցողներուն։ Այս տարի մեր աշակերտները ստանձնեցին գեղեցիկ նախաձեռնությունը, արդացոլացնելով իրենց դպրոցական տարիներու հիշադակները, միաժամանակ ստեղծելով գեղեցիկ խճանկարը մեր վարժարանի զույգ շենքերու բادرում վրա։ Մենք շատ հպարտ ենք, որ մեր բոլոր աշակերտները ձիլեն մինչև երկրորդականի շրջանավարտները իրենց դաղանթավոր եւ ստեղծագործական մասնակցությունը բերին դրամահավաքի աշխատանքին, ստեղծելով արվեստի պատկերներ, որոնք մնայուն ձևով պիտի զետեղվին մեր վարժարանի զույգ շենքերում մեջ։ Յուրաքանչյուր աշակերտ ունեցավ 4-ով 4 թայլը, որում վրա անկձակրեց իր նախասիրած նյութերեն մեկը։ Յուրաքանչյուր քարին համար աշակերտը հանգանակեց իր ամիջական միջավայրեն, մեծ հայր, մեծ մայր, հորեղբայր, մորեղբայր, հարևաններ, բարեկամներ եւ այլն, գոգիկ քումարը։ Բոլոր քարերը պիտի չնարգվին պահպանելու համար գծակրությունները եւ զետեղվին վարժարանի զույգ շենքերու բادرում վրա, ստեղծելով գեղեցիկ խճանկարը։ Արվեստի պատկերը պիտի ելա ոչ միայն ցուցափեղկը մեր ուսանողներու դաղանթին,
այլ պիտի գեղեցկացնե նաև մեր վարժարանի զույգ շենքերը եւ դառնա մեր քաղաքի համագործակցության գեղեցիկ վկայությունը։ Այս տարի մեր դպրոցի մանկամսրը հսկայական նորոգության ենթարկվեցավ, որոնց պաշտոնական բացումը կատարվեցավ 10 փետրվարին։ Տիրենք բացմանորեն մասը, ինչպես նաև ծանոթանանք փոքրերու առօրյա աշխատանքներուն եւ ժամանցներուն։ Այս տոնակալարությունը կարելի պիտի չլար առանց Հոյիտա Սոմոն Տելիրյան կոմիտեության ղեկավարության եւ նախաձեռնության, Հոմի վարժարանի գրթական մարմիններու անցյալ տարվա եւ այս տարվա, վարժանի ստունենության եւ անձնագազմի նվիրումին, դասնյակ գամավորներու աշխատանքին եւ անշուշտ Հոմի Ռուբինա մասնաճյուղի նվիրատվության։ Այս ծրագրի իրականացումը բդուղն է այն հավաքական ավատքին, որ հայ դպրոցը օջախն է մեր զավակներուն, մանուկ ասագեն մինչև երիտասարդ դարիք, ուր անոնք կմեզնան հայկական ոգիով եւ շնչով, միևնույն ադեն ստանալով գերազանցություն դպրոցական ապահով միջավայրի մեջ։ Հավաքական մեր կարողականությամբ եկեք բոլորս դարձյալ օակվինք այս համալիրեն ներս գործող բոլոր միություններուն շուրջ, հայ վարժարանի գրթական եւ ուսումնական ծրագիրներուն շուրջ, նյութական եւ բարոյական մեր ներդրումներով վերելք տանք, թեև թիգուն կանտիսանանք այս մեծ շոբագերտ օջախին, հայ վարժարանին, Հոմի ամենօրյա մեր վարժարանին, բադիվ ձեզ բոլորին եւ հաջողություն ձեր վերելքին համար։ Հիմա թիդենք միջնագարքի հայերեն եւ անգլերեն դասաբահերեն մասեր։ So that kind of showed the initial relationship, the first relationship between European and Native was nice. They were nice to each other. Then we have Samuel de Champlain. Samuel de Champlain had a specific skill. He was making maps. He was a map maker. Why is that important? He labeled, drew areas for exploring.
Համարոտ ցևով նախսենք, թե ով էր Ուիլյամ Սարոյանը։ Ուիլյամ Սարոյան ծնված է 1908 թվականին Ֆրեզնո, Կալիֆոռնիա։ Ծնողները Արմենակ եւ Թակուհի քաղցած էին Բիթլիսեն։ Հայրը Վանի մեջ ուսուցիչ եւ բադվելի եղած է։ Ան Ամերիկա քալով զանազան աշխատանքներ կատարած է, ինչպես ակարագավան, հնարող եւ այլն, սակայն միշտ ալ դժվարություն ունեցած է։ Սարոյան հազիվ 3 տարեկան էր, երբ իր հայրը մեռավ։ Ուիլյամը դպրոցը չէր սիրել, ան եղած է արթուն, բայց անկարգ աշակերտ եւ ուսումը գես ցկած է։ Ամերիկայի կառավարությունը քննադատելու Ուիլյամին թրոշմատուկը դբեցին իր թիմանկարով։ Ուիլյամ Սարոյան մեռած է 1981 թվականին քաղցկեղի պատճառով։ Ըստ իր փապակին, իր արժույթներու մեկ մասը թաղված է Ամերիկա եւ մյուս մասը Երևանի Գոմիդաս այգին մեջ։ Այս սարի մենք Ուիլյամ Սարոյանի հետևյալ մանրավերերը կարդացինք։ Սարոյան եւ Սարյան, ճաշի վրա, միտքս չգրծա հասկացնել, ձեզ եւ մայրական սեր, մեր արամը եւ ով զարմացնեմ։ Իմ նախասիրած մանրավերը ձեզ եւ մայրական սերն է։ Այս մանրավերին մեջ Սարոյանը նկարագրե իր խիստ մայրը եւ կփածադրե իր մանկութենե թեփը։ Թեփքին մեջ Ուիլյամը իր ընկերներուն հետ գխաղար, երբ իր մայրը գուքա եւ իրեն գսե որ երթաու թերթ ծախել։ Ուիլյամ համառորեն ոչ գսե։ Այս լսելով մայրը իրեն գփռնե ու գծեծե։ Երբ Ուիլյամ մեծավ, իր մայրը թեր իրեն գծեծե։ Օրմը Ուիլյամ ամաչնալով իրեն վստահ, որ արդեն մեծած է եւ ձեծելը հարմար չէ։ Իր մայրը գլուխը շոյելով պատասխանեց, որ ինչքանալ գուզե գրնա մեծնալ, բայց միշտ իր Ուիլյամը պիտի լա եւ միշտ պիտի ձեծե։ Մենք կարդացինք, որ Ուիլյամ Սարոյան ցավարի փիլավ եւ թթվաշ շատ գսիրեր։ Ուրեմն իրեն հիշադակին մենք հիմա ցավարի փիլավ եւ թթվաշ պիտի ունենք։ Յոթերորդ, ութերորդ եւ 9-րդ դասարանները կմասնակցին երրորդյա բդույթի թեպի Cedar Ridge Camp։ Այս առիթով ունեցանք զեկույցներ վարժարանից փոխտնօրեն բարոն Roger Bailey հետ, ինչպես նաեւ Cedar Ridge Camp-ի ներկայացուցիչ բարոն Grayson Burke-ի հետ։ Ցեզի կներկայացնենք մասեր այս հարցազրույցեն։ Good morning. My name is Roger Vale. I'm the vice principal at the A.R.S. school, and here this morning to talk to you a little about the camp trips that our students have been taking in grades 7, 8, and 9 up to Cedar Ridge Camp for the last 8 years. The camp is located just outside of Bancroft on a beautiful lake called Wanamaker, and the children, I know, have enjoyed it incredibly. This morning with me is Grayson Burke, who is the director of the camp, and I would appreciate if he would give you some insight into some of the activities that they take part in and some of the goals and objectives that we hope to achieve. Thank you. Well, thanks, Roger. First off, I'd like to say that it's been a pleasure working with the students from the A.R.S. school. We now know, I think every kid in the high school has now come through the system, and it's amazing walking into the school and seeing the hellos and the high fives and the hugs from the students that have now come through the program. What's very unique about the A.R.S. program at Cedar Ridge is the way it was set up. Most of our outdoor education schools will come for 1 year. With A.R.S., they get the chance to do a progressive program where they're coming back for 3 straight years. Most kids from other schools get the opportunity maybe for a 3-day trip throughout their high school career. This is giving the kids 3 straight years of development, where the first year they learn basic safety and skills and exposure. The next year they're developing those skills, and the third year they're implementing those skills. The first thing about camp, and the first thing that we do, and basically the #1 benefit is just getting kids outside and getting active, and to kind of get away from the confines of the city, the stop, the go, the restrictions, and just enjoy nature. And a byproduct of that, 3 main byproducts we're going to talk about. 1 is the learning, 2 is the growth, and 3, camp is fun. Just having fun and kind of uplifting your spirits for a couple of days. At camp, our first year, we will focus on skills. So we focus on exposure to new activities and teaching. And when we refer to the skills we teach as hard skills, those are the skills you need to do outdoor activities. So starting off with a safety lesson from each activity,
the goal is to have kids learn how to build a fire. And not only build a fire, but identify different types of wood, to identify how to start a fire in different conditions. For our canoeing, the kids will receive ORCA levels. That's Ontario Recreation Canoe and Kayaking Association levels that they work towards throughout the year. That it's a great thing to go on the resume, and a kid can actually take a badge and take it with them. And that is a recognized level in Ontario. And they will learn beginning skills, how to stern, how to be in a canoe, how to sit in a canoe. Our grade 8s will then go on a full-day canoe and portaging trip, where they have to work together to get the canoe from one side to the other, which you're quite familiar with, that trip, and where they make their own lunch and head back to camp for dinner. So the main thing that we do, our main focus is to learn while we're there. And two, a byproduct of this is to grow. We grow, as individuals, we grow in confidence. When students are subjected up something like the high ropes course, when they look up and they say, there's no way I could do that. There's no way I could do that. And they get up there and they get through it. And they kind of persevere through these activities. They build in confidence and they build in self-esteem. And a lot of kids, we need this self-esteem. We need this sense of accomplishment. So our programs are designed to develop leaders. And we do that by incorporating a lot of team building activities to really see our students in a leadership position. So a lot of it is set through a bit adversity through the portages. You could be paddling for a full day on a windy day across the lake. And students really have to work together to get through this. And throughout that, you're developing leadership and team building skills. And finally, camp, it's great to see, coming back to the school and seeing all the smiles, and kids associate you with this fun place. So from the morning polar bear swims to the late night campfires to our games of stones to just being able to hang out with a great group of kids, we have fun every single day while we're at camp. Super. Thank you very much, Grayson. Appreciate you sharing that information with the families at home who hear stories from their students, I'm sure, about some of those positive experiences. Thank you again. Thank you. Հիմա դիտենք մասեր մեր վարժանի 3-րդ հասարանի գիտության պահեն, 4-րդ հասարանի Whitmore's Park-ի բդույթեն, ինչպես նաև 8-րդ հասարանի գիտության աշխատանոցի պահեն։ This is all the different levels of the soil. Now drop it down. Drop it down. Okay. Have them do it all at the same time or we run into timing issues, okay?
Վարժարանից աշակերտները մանկաբարձեն մինչև նախագրթարան որոշ դասեր կսորվին համակարգիչներու եւ iPad-երու գործածությամբ։ Այցելենք մանկաբարձի, computer science-ի, ֆրանսերենի եւ հայերենի դասաբահերը։ Okay, ready guys? What letter is it? F. W. W, there we go. Excellent. U. You, good. O. 5, 6, 7 cards left, so we almost made it. Bonjour. Installe-toi devant ton écran et joue avec moi. Aujourd'hui, nous allons apprendre les animaux. L'ours. Le castor. On va retrouver le cochon. Le phoque. Le hibou. Ուրեմն այսօր Computer Science Education Week-ի առիթով 5-րդ դասարանը փերած եմ, որ ծրագրավորել սորվին։ Որոշ հրահանգներ տալով համակարգիչին իրենց Minecraft-ի ծրագիրը կզարգացնեն եւ նույն ժամանակ ծրագրավորել սորվելու բացի սորվին հարցեր լուծել եւ նաեւ ինչպես կտեսնանք մեկը մյուսին ընկերները օգնելով կհարցնեն եւ կհաջողի։ Հոմանիշ գիտենք ինչ սել է, չէ՞, ինչ կնշանակի հոմանիշ, նույն, այո եմա, այո, նույն իմաստը ունեցող, ուրեմն պիտի գաբենք առաջին սյունագի պարերը իրենց հոմանիշներուն հետ, որոնք կգտնվին երկրորդ սյունագին մեջ։ Գրակ և հուր։ Գրակ և հուր։ Ճիշտ է, այո։ Ուղի ջանքա, այո։ Ջերմակ և սպիտակ։ Ամանոր, նորդարի, այո։ Եվ այս ակամ ընենք հագանիշներ։ Հիմա ինչ պիտի ինենք։ Հիմա պարին հագարանը պիտի կտնենք։ Սխալ և ճիշտ, այո, ուր է սխալը։ Աբրիս։ Ցերեկ և կիշեր։ Երիտասարդ և ձեր, այո։ Հայեմ ես, իմ մայլեզուս է հայերեն, որ ժառանգած եմ հզոր մեր բաբերեն, նվիրեցեք։ Փարև, իմ անունս Արմեն Գրիգորյան է։ Ես կպատկանիմ հոմի ամենօրյա վարժարանի 1992 տարեշրջանի շրջանավարներու հունցքին, իսկ իմ գինս մարալը 1995 տարեշրջանին։ Այժմ մեր երեխաները կհաջախեն հոմի ամենօրյա վարժարան։ Ահաբասիկ երկրորդ տարին ըլլալով հոմի ամենօրյա վարժարանը կհրադարագե տարեկան օրացույց մեր ծնողներուն, մեծ հայրերուն, մեծ մայրերուն և համանքիս օգտագործման համար։ Սույն օրացույցը ոչ թե միայն օգտակար է, այլ նաև մեծ հիշադակ մնե յուրաքանչյուր աշակերտի դպրոցեն ներս ունեցած իր աշակերտական թանկագին տարիներուն։ Յուրաքանչյուր օրացույցի արժեքը $10 է, որուն հասույթը պիտի ըլլա 9 բաց դպրոցից։ Փափագողները կրնան ունենալ այս օրացույցներեն, որոնք կգտնվին դպրոցից գրասենյակեն ներս։ Այս տարվա օրացույցի միտքը եղավ ներհիշել յուրաքանչյուր աշակերտին պատկերը իր ծննդյան ամսվան թերթիկին մեջ։ Հետևաբար, երբ օրացույցները ունեցանք դեկտեմբեր ամսուն, շատ հետաքրքրական էր տեսնել աշակերտները, որոնք հրճվանքով և հետաքրքրությամբ կթերթադեն օրացույցի էջերը տեսնելու համար, թե իրենց սիրելի ընկերները որ ամսուն կդոնեն իրենց տարեդարձները։ Օրացույցի հրադարագման աշխատանքը նաև եղավ վարժարանի շրջանավարներուն
բերստին հանցիբելու հիանալի արիտմը։ Բադահմամբ ընդրվեցան 12 շրջանավար դասարաններ, որոնք հովանավորեցին օրացույցեն ամիսմը։ Արդեն իսկ գտեսնենք երկրորդ եւ երրորդ էջերու մեջ սույն դարիներու շրջանավարներուն հավաքական նկարները։ Իբրև շրջանավարդ, մենք պետք է քաչ գիտակցությունը ունենանք, որ մեր ժամանակին վարժարանից բարերարները ոչ մեկ ջիկ խնայեցին, հայթայթելով վարժարանից տարեկան ներդրումներ, որոնց միջոցով մենք դեր դարձանք մեր այսօրվա ուսման։ Ուստի մենք ունենալով հաջող գործեր, մենք մեր գարքին աջակցենք մեր 600-ը ավելի աշակերտ ունեցող վարժարանին։ Այս տարի, երբ ես ընդառաջեցի այս ծրագրին, իմ շրջանավար դասընկերներուս արձագանքը եղավ չափազանց թրական եւ մեր դասարանը կարողացավ հավաքել $1000 նպաստ վարժանից համար։ Ամբողջ 12 վերոհիշյալ դասարանները միասնապար կարողացան հավաքել մոտ $8000 նվիրատվություն։ Հաջորդ տարի պիտի մոտենանք տարբեր 12 շրջանավար դասարաններու օրացույցի ծրագրին գծով։ Խորին շնորհակալություններ բոլոր անոնց, որոնք աշխատեցան եւ ներդրում ունեցան օրացույցի աշխատանքին։ Նաեւ անգամը եւս խորին շնորհակալություններ մեր 12 վերոհիշյալ շրջանավար դասարաններուն, որոնք հովանավորեցին այս տարվա օրացույցը։ Բարելիս սիրելիներ, Հոմի ամենօրյա վարժանի գերտական մարմինը համագործակցաբար դպրոցի տնօրինության ուսուցչական գազմին, գերտական մարմնի անձնախումբերուն, ծնողներուն եւ մեր համայնքի եւ կենտրոնի ղեկավարության հետ չանք չի խնայել, որ մեր 37-ամյա վարժարանը ոչ միայն շարունակի գոյատևել, այլ զարգանալ եւ նորանոր բարձունքներ արձանագրել։ Ինչպես պիտի լսեք կալ շաբաթ, ուսումնական մարմինը նախաձեռնած է մշակումը վարժարանի 5-ամյա ծրագրի։ Այս ծրագրի մեջ են մեր հույսն է, որ մեր վարժան ավելի հարստանա, մեր աշակերտներուն մոտեցելով բարձրակույն մագարտակի ուսում, որբեսի վարժանը ավարտելի հետ անոնք ամեն ձևով պատրաստ լան անցնելու կյանքի հաջորդ անկրվանին։ Տարիներու ընթացքին մեր վարժանը ունեցած է մեծ առաջխաղացք։ Վարժանի թերները բացվեցան 1979-ին 69 աշակերտներով։ 2001 թվականին հիմնվեցավ երկրորդական վարժարանը։ Աշակերտության թիվը շարունակեց աճիլ, որուն հետևանքով 2004-ին հաստատվեցավ հայ երդասական կենտրոնի հայ երդասարտական կենտրոնի համալիրը հավելյալ դասարաններով եւ արտիական սրահներով։ Եվ անցյալ տարի 2015-ին նորոգության ենթարկվեցան մեր մանկամսուրի դասարանները, որպես անոնք համապատասխանեն Օնտարիո նահանգի նոր մանկամսուրներու կանոններուն։ Başնական բացումը կատարելով 10 փետրվար 2016-ին։ Եվ այսօր սիրելիներ, մեծ ուրախությամբ կուզեմ հայտարարել, որ այս տարի մեր աշակերտության թիվը արդեն հասած է 605-ի։ Հոմի վարժարանը Սփյուռքի այս օդար ափերուն մեր աբակա սերունդը գտաստիարակե հայեցի գրթությամբ, միշտ հավատարիմ մնալով իր առաքելության։ Մեր վարժանի շրջանավարտները զինված բոլոր անհրաժեշտ գիտելիքներով եւ բազմազան փորձառությամբ, ընդունվին եւ հաջողությամբ եւ բարձր մագարտակով գավարտեն կանադական եւ ամերիկյան լավագույն համալսարանները։ Անցյալ տարի մեր 10-րդ դասարանի աշակերտները մասնակցեցան Օնտարիո նահանգի Գերտական նախարարության անգլերեն լեզվի քննության։ Անոնք 92% հաջողություն արձանագրեցին, բախտաբար Օնտարիո նահանգի 82% միջինին։ Ամեն տարի վարժանի 3-րդն 8-րդ դասարանները կմասնակցին CTBS քննության, որ աշակերտության մագարտակը արժևորող քննությունն է։ Այս քննության արդյունքները ցույց կտան, որ մեր աշակերտության գիտելիքներու մագարտակը 1 դասան ավելի բարձր է համեմատած Կանադայի այլ վարժաններու աշակերտներու միջինին։ Ուսումնական ծրագիրներու կողքին մեր վարժարանը նաև ունի մարզական, արվեստի, երգի եւ երաժշտական ծրագիրներ։ Մեր երաժշտական ծրագիրը նախանցի արգատ դարձած է Թորոնտոյի հանրային եւ այլ դպրոցներու մոտ։ Այս բոլոր հաջողություններով հանդերձ այս տարի մեր 5 տարվա ծրագրի կողքին նաև սկսած ենք հավելյալ տեխնոլոգի ներառել թե մեր ուսումնական ծրագիրներու մեջ եւ թե մեր կարդուղարական աշխատանքները արտիականացնելու։ Օրինակներ տալու համար այս ամիս մեր դպրոցը ստացավ 40 նոր iPad-եր, որոնք օգտագործվի մեր դասաբահներու ընթացքին։
դասանյութեր ավելի հաճելի եւ կորզնական ձևով ներկայացնելու։ Նաեւ մեր նպատակն է, որ մոդաբակային մեր դարաշրջանի արձանագրությունները կատարվին էլեկտրոնային կերպով։ Հայրենիքի հետ մեր աշակերտության գաբերը զորացնելու եւ հայացի դասյագությունը զարգացնելու նպատակով Հոմի վարժարանը ամեն տարի կկազմակերպի Հայաստանի եւ Վենետիկի այցելության ծրագիրներ։ 10-րդ դասարանի աշակերտներու Հայաստանակնացության ծրագիրը արիտ կստեղծե, որ մեր աշակերտները Հայաստան այցելեն, սերմացնեն իրենց գաբերը հայրենիքին հետ, զարգացնեն իրենց հայեցի դասյագությունը, ծանոթանան Հայաստան բնակող իրենց տարեգից քույր եղբայրներուն եւ ապրին Հայաստանի առօրյան։ Իսկ 11-րդ դասարանի աշակերտները Վենետիկ այցելելով կմասնակցին Կաֆոսկարի համալսարանի հայերեն լեզվի եւ գրականության դասընթացներուն։ Անոնք նաեւ արիտ կունենան Իտալիո դեսարժան վայրեր այցելելու։ Սիրելիներ, հավատացեք, որ այս ծրագիրները մեր դպրոցը պիտի հասցնեն նորանոր բարձունքներու։ Սակայն այս բոլորը պիտի չկարողանանք իրականացնել առանց ձեր օժանդակության։ Այս գործունեության թիմած բոլորս կանք միասին եւ թիկունք կանգնենք մեր աբակա սերունդին։ Այժմ Դարոնը պիտի ներկայացնե մեր նյութական պատկերը։ Նախ պիտի սկսեմ 2014-15 տարեշրջանի նյութական պատկերով, ուրեմն մեր անցյալ տարեշրջանի ընդհանուր եկամուտը եւ համապատասխանող ծախսերը 2.9 միլիոն դոլար էին։ Ուրեմն մեր 2.9 միլիոն դոլարնոց եկամուտին 80%-ը իրականացավ աշակերտներու թոշակներեն եւ արձանագրության սագերեն։ Իսկ մնացած փածը, որ մոտավորապես 21% է, եկավ նվիրատությունները։ Եվ այս նվիրատություններուն մեծամասնությունը եւ ճիշտ ասած 13%-ը մեր թելեթոնի աշխատանքներեն էին անցյալ տարվա։ Ուրեմն անցնելով ծախսերուն մեր 2.9 միլիոն դոլարնոց ծախսերուն 82%-ը կհատկացվի մեր անձնագազմին եւ ուսուցչական գազմի թոշակներուն, իսկ 10%-ը մեր զույգ կալվածներու հոգադարության ծախսերուն։ Այժմ անցնելով մեր աշակերտության ընդհանուր պատկերին, ինչպես կտեսնեք, 2007-2008 տարեշրջանին մեր աշակերտության ընդհանուր թիվներ 398-ը։ Այս տարի 9 տարի ետք մեր աշակերտության թիվը հասած է 605-ի։ Մասնավորապես հատկանշական է մեր երկրորդական վարժարանի աճը։ 9 տարի առաջ մեր երկրորդական վարժարանը ուներ 53 աշակերտներ եւ այսօր այդ թիվը կրկնապատկված է եւ հասած է 105-ի։ Քալով մեր պաշտոնյաներու ընդհանուր թիվն է 60, որ մեր 53-ը ուսուցիչ-ուսուցչուհիներ են, իսկ 7-ը մեր դնորենությունը եւ քարտուղարական անձնագազմը։ Անցնելով այս տարեշրջանին, մեր ընդհանուր նախահաշիվը 3.2 միլիոն դոլար է, որուն 80%-ը կքանցվի գրթաթոշակները։ Մնացած 20%-ի դիմաց կգնկալենք $350,000 թելեթոնեն։ Ինչպես կտեսնեք, թելեթոնի նպատակագետերն են հետևյալները։ Շնորհակալություն կուզեմ հայտնել բոլոր ծնողներուն, քաղաքի անդամներուն, հայրենակիցներուն եւ մեր հայ կենտրոնի գազམ་ագերբություններուն իրենց փերած աջակցության եւ նյութական օժանդակության համար։ Մասնավոր շնորհակալություն մեր ծնողներուն, որոնք կվստահեն իրենց զավակները մեր հաստատության։ Քաչ գիտակցելով, որ ուղարկելով իրենց զավակները Հոմի ամենօրյա վարժարան, կամրապետեն անոնց հայկական արմատները եւ կպատրաստեն անոնք մեր քաղաքի աբակա ղեկավարությունը ստանցնելու։ Շնորհակալություն բոլորիդ, որ գավադակ մեր դպրոցի առաքելության։ Գերազանց ուսում, դիբար նկարակիր, ասկային ոգի։ Շնորհակալություն։ Այսքանով բավարարվենք այս շաբաթ։ Հույսով ենք, որ քալ շաբաթ դարձյալ կհանդիպենք, ուր պիտի տեսնենք նմուշներ մեր դպրոցի աշակերտներու առօրյա կյանքեն։ Կապավենինք ձեր օժանդակության։ Մեր վարժանը ողնաշարն է այն ճիգին, որ պիտի զորացնի աճոր քանադահայ սերունդը, ճամփելով անոր բացակույն ուսում, դառնալով հիմնակարը անոնց հաջողություններու։
Եթե առիթը չեք ունեցած, մինչև հիմա ձեր մասնակցությունը փրելու, հաջեցեք հեռացանել 416 907 4444 TV-ին կամ այցելել www.arsarmenianschool.ca գայքեջը, սեղմելով Donate կոճակը եւ կատարել ձեր նվիրատվությունը։ Քաշ շաբաթ դարձյալ տեսնվելու հույսով կփակենք մեր այսօրվա հայդակիրը։ Շնորհակալություն եւ ցտեսություն։ Կազմակերպությամբ հոհիթա Սողոմոն Թելիրյան գոմիդեյության Թորոնտո, հոհիթա Արամ Թրո գոմիդեյության Քեմբրիջ եւ հոհիթա Արմեն Քարո ուսանողական միության հուշ երեգո խաղապարի մարդիկ ընկեր Սարգիս Զեյթլյանի արևանքման 30-ամյակի առիթով օրվան փանախոս ընկեր Վաչե Պրուդյան հրավիրված Լոս Անջելեսեն ուրբաթ փետրվար 26-ին երեգոյան ժամը 8-ին հայերի դասարտական կենտրոնին մեջ Կազմակերպությամբ համասկային հայ գրթական և մշակութային միության քլացոր մասնաճյուղի քրական հանձնախումբին հիշադակի հանդիսություն նվիրված ուսուցիչ, քրող, քննադատ, հրապարակագիր և խմբագիր Պողոս Սնաբյանի կյանքին և քրական վաստակին։ Փանախոս Հարություն Բերբերյան հրավիրված Մոնտրեալ են։ Կիրակի փետրվար 28-ին հետ միջօրե ժամը 2-ին հայ կենտրոնի սրահին մեջ։ Սիրով հրավիրված եք բոլորդ։ Հոհիթա Քրիստափոր և Ռոստոմ բադանեգան միությունները կգազմագերբեն ասկային հեղափոխական երգերու երեգո խրախճանք նվիրված փետրվարյան ապստամբության 95-ամյակին և Արցախյան ազատագրման պայքարին։ Երեգոն պիտի խանդավառե Թրո Գրիգորյան ընկերակցությամբ Element Band-ի ղեկավար Արադ Աբանջյանի։ Շաբաթ մարտ 5-ին երեգոյան ժամը 8:30-ին հայ կենտրոնի սրահին մեջ։ Դոմսերու համար թիմել Նայրի Շարաբխանյանին կամ Սոսե Իզմիրյանին։ Հոմի Թորոնտոյի Ռուբինա մասնաճյուղի միջազգային կանանց օր։ Օրվան պատգամաբեր Դայեն Քազարյան, ելևմուտքի ծառայության պատասխանատու։ Խոսք պիտի առնե նաև interior designer Անետ Վարդանյան։ Կիրակի մարտ 6-ին առավոտյան ժամը 11-ին Hilton Toronto Markham Suites։ Դոմսերու համար թիմել Անժելիկ Ասադուրյանին։ Քաշապատ թարցյացես տեսնելու հույսով կփակենք մեր այսօրվա ծրագիրը։ Ձեր նամակները կրնակ ուղարկել հետևյալ եջնամակի հասցեին։ Ցտեսություն։